Բարի երեկո, հարգելի հայրենակիցներ։ Սիրելի հայրենակիցներ։ Տևական դադարից հետո այսօր մենք միասին կրկին ազատության հրապարակում ենք։ Մեկ տարի առաջ, սեպտեմբերի 27-ին սկսվեց պատերազմ։ Հայ մարդը, հայ ազգը ամեն ինչ արեց այդ պատերազմում հաղթանակ ունենալու համար։ Պատերազմ գնաց հայ մտավորականը, հայ գյուղացին, երաժիշտը, ուսուցիչը, Սփյուռքում ծնված մեծացած կանադահայը, սիրիահայը, պարսկահայը, լիբանանահայը։ Պատերազմ գնացին հայրու որդի, պապու թոր, երկու եղբայր միասին։ Գնացին գիտակցումով, գնացին հանուն հայրենիքի, գնացին, որպիսի հայ մարդը ապրի, արարի, զարգանա իր սեփական հայրենիքում։ Գնացին, որպիսի ունենանք հայկական Արցախ և Հայաստան։ Ցավոք, Հայաստանի իշխանության ղեկին հազդված խմբակը իր անկարողությամբ, դավաճանությամբ և անգործունեությամբ երկիրը տարավ կապիտուլացիայի։ Նոյեմբերի 9-ի կապիտուլացիայից հետո մենք նոյեմբերի 11-ին այս հրապարակում հավաքվեցինք և սկսեցինք պայքար մեկ հիմնական օրակարգով։ Հեռացնել երկրին աղետ և չարիք բերած իշխանությանը, վերականգնենք մեր արժանապատվությունը, կանխենք երկրի նոր կորուստները։ Մենք միասին 8-ամիս շարունակ փողոցում պայքարել ենք, բայց դեռ մեր նպատակին չենք հասել։ Մեր քայլերի և գործողությունների արդյունքում, բայց ոչ երբեք մեր պայմանավորվածությունների կամ մեր որոշմամբ երկրում տեղի ունեցավ ընտրություն։ Մենք այդ ընտրությունը դիտարկեցինք իբրև միջոց և հնարավորություն այս իշխանություններին հեռացնելու։ Ցավոք, այդ ընտրություններին հաղթեց սուտն ու կեղծիքը, պոպուլիզմն ու ամբոխավարությունը, վարչական լծակներն ու բռնաճնշումները։ Եվ այս իշխանությունը վերարտադրվեց երկիրը տանելով նոր կորուստների և նոր զիջումների։ Ընտրություններից հետո շարնակում են մեր կորուստները։ Թշնամին շարնակում է ագրեսյան Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Այս իշխանությունների կողմից չկա դիմադրություն, չկա պայքար, կեղծ, ինքնահռչակ, ցնորամիտ, խաղաղասիրության գաղափարներով երկիրը փորձում են տանել նոր կապիտուլացիայի։ Որն է մեր խնդիրը, սիրելի հայրենակիցներ, պատմության մեջ կան բազմաթիվ օրինակներ, երբ պատերազմի ժամանակ պարտությունից հետո տվյալ պետությունները և ժողովուրդները իրենց մեջ գտել են ուժ, ոտքի են կանգնել և զարգացել են։ Այդ ճանապարհը Հայաստանի կործանման ճանապարհն է, որը մենք միասին պետք է մերժենք։ Սիրելի հայրենակիցներ, պատերազմը ավարտված չէ։ Այսօր ժամեր առաջ Շուշի մոտակայքում կրկին ունեցանք քաղաքացիական զոհ։ Թշնամին շարունակում է հավակնություն ունենալ Սյունիքի նկատմամբ, փորձում է հայաթափել Արցախը և թուրքացնել Հայաստանը։ Ինչ պետք է անենք մենք, ինչ պետք է անի հայ ժողովուրդը, պետք է ձևավորենք համազգային դիմադրություն։ Եկեք պայմանավորվենք այսօր, այստեղից, ազատության հրապարակից հիմք ենք դնում համազգային դիմադրության։ Դիմադրություն, որ կկանխի Արցախի հայաթափումը, Հայաստանի թուրքացումը և կկանխի նոր կապիտուլացիան։
Սիրելի հայրենակիցներ, համազգային դիմադրությունը պետք է ունենա երկու ճակատ. արտաքին ճակատ և ներքին ճակատ. Արտաքին ճակատում մենք ողջ աշխարհին և մասնավորապես մեր թշնամիներին պետք է ցույց տանք և ապացուցենք, որ Նիկոլը հայ ժողովրդի հավաքական կերպարը չէ, Նիկոլը չունի մանդատ երկիրը տանելու նոր զիջումներին։ Մենք այսօր այս հրապարակից պետք է արձանագրենք և ձևակերպենք այդ դիմադրությունը, որ այս իշխանության կողմից ստորագրված ցանկացած հակահայտ փաստաթուղթ մեր կողմից լինելու է անընդունելի։ Երկրորդ ճակատը, պետք է դիմադրություն ցույց տանք ներքին կյանքում, ցույց տանք դիմադրություն մեր պետություն ու երկիրը քայքայող բոլոր երևույթների նկատմամբ, լինի դա բռնությունների, դատական համակարգի, պետական բյուջեն գողանալու և թալանելու, կրթության, առողջապահության, բանակի, ուժային կառույցների, բոլոր ոլորտներում պետք է ձևավորենք մեծ ու փոքր դիմադրություն մեր պետության անկումը կանխելու համար։ Համաձայն է։ Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, դիմադրության պայքարը մեկ մարդու, մեկ ուժի, մեկ ուսանության պայքար չէ, դա ձեր յուրաքանչյուրի պայքարն է։ Այդ պայքարի հաղթանակը կարող է տևել օրեր, շաբաթներ։ Սա մի գործընթացը, որ այստեղից այսօր մեկնարկում ենք։ Այս պահին երկու արձանների մոտ արդեն կան տեղադրված տեղեկատվական կետեր և մեր հայրենակիցները կարող են մոտենալ, ցանկագրվել և այսօրվանից մասնակից դառնալ դիմադրության շարժմանը։ Մենք օրեր հետո կհրապարակենք նաև մարզերում մեր բոլոր գրասենյակի հասցեները, որտեղ մեր քաղաքացիները կարող են կամավորագրվել և մասնակից լինել Հայաստանի փրկության այս կարևոր դիմադրության շարժմանը։ Համաձայն է։ Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, այսօրվանից մեկ անգամ ևս այս հրապարակից հայտարարում ենք համազգային դիմադրություն ձևավորելու գործընթաց։ Ազգային ժողովի մեր խորհրդարանական խմբարկության գլխավոր նպատակը լինելու է սպասարկել և հզորացնել դիմադրության շարժմանը։ Մենք շարունակելու ենք պայքարը միասին և Արցախը չի հայաթափվելու, Հայաստանը չի թուրքացվելու, Հայաստանը լինելու է ազատ, անկախ և ինքնիշխան երկիր։ Կեցցե Արցախը, կեցցե Արցախը։